Բացահայտ են ասում եւ անկեղծ են։ Այո, չխաբնվեք։ Էլ ինչ ասեն այդ մարդիկ։ Իրենք ոչ միայն պատրաստ են ամեն ինչ անելու, իրենք նաև ասում են, որ պատրաստ են ամեն ինչ անելու։ Էլ ինչ ենք ուզում իրենցից հասկանալու համար։ Չզարմանալ է հետագայում ինչ որ հերթական կարմիր գծերի լղոզումից։ Ես մեր քաղաքականությամբ զբաղվող քույրերին եւ եղբայրներին ուղղակի կոչ կանեմ գտնել բանալին։ Ո՞րն է այդ բանալին, պարոն Պողոսյան։ Ինձ եք հարցնում։ Այ հայտ են չէ ներկայացրել մարդիկ քաղաքական։ Իրենք պիտի այդ բանալին տեսնեն, նշմարեն, պիտի գիտակցեն, որ այո, իշխանությունը այդպիսին է։ Իշխանությունը ոչ մի բանի առաջ կանգ չի առնելու։ Իշխանությունը չի վախենում ներպետական ոչ մի համակարգից։ Իսկ մեր չունեցող իշխանությունը չի վախենում այսպես արտաքին ճնշումներից, այս պահի դրությամբ չի վախենում։ Եվ այս ամեն ինչը հաշվի առնելով է պետք առաջ գնալ։